Հոգևորականի լուսավոր դեմքով այս հրաշալի մարդը տակտի չափի զգացողության մարմնացում էր, միշտ զուսպ ու խոհուն հայացքով։ Եվ միայն աչքերի շուրջ փոքրիկ նուրբ կնճիռների մեջ կարելի էր նշմարել նրա մեղմ ժպիտը։ Այդ ժպիտը մատնում էր գրողին, իմաստուն զգայուն մտածողին։ Այսպիսին էր անգլիացի գրող, դրամատուրգ, նոբելյան մրցանակակիր, Փեն ակումբի հիմնադիր Ջոն Գոլդսուորսին։ Թվականին մեծահարուստ արիստոկրատներ Գոլդսուորսիների ընտանիքում է ծնվում Ջոն Գոլդսուորսին։ Գոլդսուորսիները անգլիական արիստոկրատիայի չափումներով հրաշալի ընտանիք ունեին՝ 4 զավակ, փայլուն դիրք հասարակության մեջ և մեծ տուն, որ ավակ Գոլդսուորսին ինքն էր կառուցել որդիների համար։ Հավատարիմ շունը, անարատ կաթը, մաքուր օդը, լավագույն կրթությունը, ամեն ինչը մեզ երեխաներիս համար էր, պատմում է Ջոնի քույրը, Մայբլը։ Մեզանից ամենահետաքրքրասերը Ջոնն էր, որի վրա պառկած նա անհակ կուլ էր տալիս գրքերը։ Երբ լրանում է տղայի 9 տարին, նրան ուղարկում են Սոջին, արքունական նախակրթարան։ 14 տարեկանում սկսում է հաճախել Հերոու դպրոց։ Մեր դպրոցն ուներ իր խիստ օրենքները։ Տաբատի փողկերը պիտի ծալված լինեին, փողոցում փակովանոցով զբոսնել չէր կարելի, արգելվում էր քայլել դասընկերոջ հետ։ Հիացական ոչ մի արդարություն չէր խրախուսվում, խանդավառությամբ կարելի էր խոսել թերևս միայն կրիկետից ու ֆուտբոլից, իսկ պատիժը հարկավոր էր սառնասրտորեն ընդունել։ Օքսֆորդում Ջոնը փաստաբանի կրթություն է ստանում, սակայն իրավագիտությամբ այդպես էլ չի զբաղվում, հոր երազանքը թողնելով անկատար։ 1890 թվականին նա ձեռնարկում է կյանքի մեծագույն արկածներից մեկը՝ ճանապարհորդություն աշխարհի շուրջ։ Նավի վրա էլ ծանոթանում է Ջոզեֆ Կոնրադին։ Հետագայում այս երկուսը կդառնան մտերիմ ընկերներ և ճանաչված գրողներ։ Քսանութ տարեկան Գոլդսուորսիին զարմիկի կինը Ադան հարցնում է. «Ինչու չեք գրում, չէ՞ որ դուք ծնված եք հենց դրա համար»։ Հետագայում խոստովանում է, որ Ադայի խոսքերն են իրեն գրող դարձրել։ Գեղեցկուհի Ադան հրաշալի դաշնակարուհի էր, ծանր մանկություն էր ունեցել, երջանիկ չէր նաև ամուսնու հետ։ 10 տարի է պետք լինում, որպեսզի ի վերջո ամուսինը ապահարզանի համաձայնություն տա։ 1905 թվականի սեպտեմբերին Ջոնն ու Ադան ամուսնանում են։ Գրական գործունեությունը Գոլդսուորսին սկսում է Ջոն Սիժոն գրական կեղծանունով։ 1897 թվականին հորից գաղտնի հրատարակում է պատմվածքների առաջին ժողովածուն։ 4 քամիներից, այսպես էր կոչվում գիրքը։ Հայրը չէր հավատում որդու գրական տաղանդին և դա ժամանակի անիմաստ կորուստ էր համարում։ Հաջորդ տարի Գոլդսուորսի հրատարակած գրքում հիշատակվում է Ֆորսայթներ ազգանունով ինչ-որ ընտանիք։ Այս ազգանվանը դեռ Գոլդսուորսին կվերադառնա և մի ամբողջ ազգ կգրի նրանց մասին։ Անգլիական արիստոկրատիան գրաքննադատները ջախջախում են հեղինակին։ Ջոնի համար ցավալի էր, որ իրեն չի ընդունում նաև իր ընտանիքը։ Հարազատներին վերջնականապես չկորցնելու համար սկսում է սիրավեպեր գրել։ Սրբի ճանապարհը, սև ծաղիկ։ Միայն թե խստաբարո անգլիացիներին գոհացնելը հեշտ չէր, և Ջոնը հրաժարվում է աշխարհիկ միջոցառումներից, շփումներից։
Մեկուսացումը տևում է 5 տարի։ Հորմահը ցնցում է որդուն։ Օրագրում կա Ջոնի երկտողը։ Թվում է, թե հորս նկատմամբ սերս այնքան մեծ է, որ բաժին չի մնում խեղճ մորս համար։ Հորմահը ստիպում է Գորսորսին նորից հայտնվել հասարակության մեջ։ Նույն թվականին նա իր ազգանունով է հրատարակում կղզու փարիսեցիների գիրքը։ Նյութական ազատության հետ նա նաև վստահություն է ձեռք բերում։ Եվ ամենակարևորը, Ադան տեղափոխվում է իր մոտ։ Այդուհետ զույգը միասին է հայտնվում հասարակության մեջ։ ազարինարուրվեց թվականին Գորսորսին գրում է սեփականության մարդը վեպը։ Այն դառնում է ասկ ֆորսայթների մասին երագրության առաջին հատորյակը։ Գլխավոր հերոսուհու նախատիպը Ադան էր։ Վեպը Գորսորսին հեղինակություն է բերում, բայց դրանից հետո 8 տարի մորանում է իր հերոսներին։ Այդ ընթացքում լրջորեն տարվում է թատրոնով։ Պիեսները մեծ ճանաչում են բերում գրողին։ Իսկ արդարություն պիեսը հիմք է հանդիսանում Ուինստոն Չերչիլի ազատազրկվածների պաշտպանության ռեֆորմի ընդունման համար։ Գոլդսորսին փոփոխություններ է մտցնում ոչ միայն գրականության մեջ, այլև անգլիական կանոնիկ հասարակության կյանքում։ Նա ակտիվ խոսում է սոցիալական բարեփոխումների մասին, կոչ է անում վերանայել օրենսդրությունը։ Գրականությունից ստացած եկամուտի մեծ մասը բարեգործական տարբեր ձեռնարկների է տրամադրում։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին Գոլդսորսին Ֆրանսիայում բուժակի աշխատում, որովհետև տարիքի պատճառով մերժել էին ճակատ ուղարկել։ 1917 թվականին վերադառնալով Անգլիա, վերսկսում է Ֆորսայթների պատմության հաջորդ գիրքը՝ Ֆորսայթների վերջին ամառը։ Նոր հատորյակի առաջին տողերում ասվում է. «Կյանքը մեզ երաժշտություն է թելադրում, իսկ մենք դրա տակ պարում ենք»։ Գոլդսորսին հրաժարվում է ասպետի կոչումից, պատճառաբանելով, որ գրողները կոչումներ չպետք է գրեն։ 1921 թվականին նա հիմնադրում է միջազգային Փեն ակումբը, իր շուրջ համախմբելով աշխարհի գրողներին։ Նա գրական հսկայական ժառանգություն է թողել՝ 20 վեպ, 27 պիես, բանաստեղծությունների 3 ժողովածու, բազմաթիվ նովելներ, էսսեներ, պատմվածքներ։ Սակայն առավելապես ճանաչված է որպես Ֆորսայթների պատմության հեղինակ։ Կյանքի վերջին տարիներին Գոլդսորսին ստեղծում է երրորդ գլուխը։ Ֆորսայթների ընտանիքի 3 սերունդները դառնում են 19-րդ դարավերջի և 20-րդ դարասկզբի անգլիական արիստոկրատիայի հավաքական անձնագիրը։ Եվ այնուամենայնիվ Ջոն Գոլդսորսին գրականության համար մրցանակ ստանում է։ 1932 թվականին նա դառնում է Նոբելյան մրցանակակիր։ Մրցանակի հանձնմանը 66-ամյա գրողը հիվանդության պատճառով չի կարողանում մասնակցել։ 1.5 ամիս անց 1933 թվականի դեկտեմբերի 31-ին Ջոն Գոլդսորսին կնքում է մահկանացում։ (Դդդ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 դ